Բարև ձեզ, հարգելի այցելուներ, այսօր ուզում եմ շատ կարճ ձեզ ներկայացնեմ մի հիվանդության մասին, որի անունն է անհասցյան ռետինոպաթիա։ Եկեք բացենք հիվանդության իմաստը, անվանումը արդեն ինքնին խոսում է այս հիվանդության մասին։ Ռետինոպաթիա նշանակում է ցանցաթաղանթի հիվանդություն, ռետինա մեր ցանցաթաղանթն է աչքի, և պաթիա հիվանդություն։ Եթե հիշենք հիվանդության անվանման առաջին բառը, անհասություն, արդեն խոսքը գնում է նրա մասին, որ հիվանդությունը առաջանում է միայն անհաս ծնված երեխաների մոտ, որոնք ծնվել են ժամանակից շուտ։ Բնականաբար, որքան վաղ է ծնվում երեխան, այնքան այս հիվանդության առաջացումը և նրա ավելի բարդ դեպքերի, ավելի չարյակ դեպքերի հավանականությունը միանշանակ մեծանում է։ Մի փոքր փորձեմ ձեզ ներկայացնել, ինչպես է զարգանում աչքի ցանցաթաղանթը։ Սա մեր աչքի ցանցաթաղանթն է, մենք տեսնում ենք ինչ կատարվում է աչքի ներսում, և 16 շաբաթական պտղի մոտ միայն նոր անոթները հայտնվում են տեսողական նյարդից և մտնում ցանցաթաղանթ։ Եվ նրանց անոթավորումը ցանցաթաղանթի, որպեսզի ապահովեն կյանքի, հետագա կյանքի տարիների նորմալ տեսողությունը, լինում է մինչև 44 շաբաթական պտղի մոտ, այսինքն եթե հիշենք, որ երեխան պետք է ծնվի 38-ից 42 շաբաթական, ստացվում է դեռ ծնվելուց հետո այս անոթները շարունակում են իրենց զարգացումը։ Նորից ուզում եմ կրկնեմ, որքան շուտ ծնվեց երեխան, այնքան անոթները կգտնվեն տեսողական նյարդին մոտ, բնականաբար նրանք ավելի հակված կլինեն հիվանդանալու։ Ցավոք սրտի, այս հիվանդությունը ախտահարելով ցանցաթաղանթը, առաջ է բերում մի վիճակ, որ երեխան ծնվելու պահինց ևեթ ունենում է տեսողական լուրջ խանգարում, և այս հիվանդության մասին միշտ պետք է հիշենք, եթե խոսում ենք անհաս ծնված երեխայի մասին, քանի որ հիվանդությունը առաջացնում է ոչ միայն տեսողության թեթև տեսակի խանգարումներ, այլ նաև լուրջ և մինչև կարող է հասցնել կուրություն։ Բնականաբար ծնողը խնդիրը նկատել չի կարող, որովհետև այս հիվանդությունը սկզբնական շրջանում ընթանում է անտեսանելի, և մենք ծնողը նշում է արդեն երեխայի տեսողության վատացումը, երբ հիվանդությունը զարգացել է, առաջացրել է լուրջ բարդություններ, և հետագա տեսողական ֆունկցիաների վերականգնումը մեր համար շատ բարդ է լինում։ Ուզում եմ խոսել նաև նրա մասին, որ ամբողջ աշխարհը այսօր փորձում է ոչ թե բուժել անհասության ռետինոպաթիան, այլ կանխարգելել այս հիվանդությունը։ Դրա համար յուրաքանչյուր անհաս ծնված երեխա ամբողջ աշխարհում անցնում է պարտադիր սկրինինգային ծրագիր, որը իրականացվում է դեռևս նեոնատալ բաժանմունքում, երբ երեխան գտնվում է դեռ կյուվեզի մեջ և դեռ բժշկների հսկողության տակ է։ Բնականաբար դրանով զբաղվում է նեղ մասնագիտացած բժիշկը, որը կարող է կյուվեզում հայտնաբերել ձեր բալիկի մոտ նման հիվանդություն, առաջարկել նաև բուժման տեսակներ։ Այսօր անհասության ռետինոպաթիան կարելի է բուժել և կանխարգելել, եթե ամեն ինչ կատարվի ժամանակին։ Միայն այս դեպքում մենք կունենանք լիարժեք տեսողությունով երեխա։ Այսպիսով, խնդրում եմ ձեր աչալուրջ լինելը, խնդրում եմ ձեր ուշադրությունը, յուրաքանչյուր անհաս երեխա պետք է անցնի պարտադիր հետազոտություն մանկական ակնաբուժի կողմից, որպեսզի ժամանակին հայտնաբերվի և բուժվի այս չարաբաստիկ հիվանդությունը։ Մենք կունենանք առողջ երեխաներ և կունենանք լիարժեք տեսնող մարդիկ ապագայում։ Շնորհակալություն ուշադրության համար։